Իմ բարձրախոսի միջոցով լսում եք երկրպագուների ձայները, վտանգավոր է Ազարով, արված! Հրաշ, հանդերցանքի հետ կապված խնդիր ուներ, վտանգավոր է, արված, դարպաս։ Ցավալի է, ինչ կոս, շարունակ ենք հանդիպում, արված, դարպաս, հեռացրես դաշտից, այստեղ վիմերկատին չզգուշացրես, փոխանցում դուգանային հրապարակ, մի շարք անդրադարձերից հետո հիմնական։ Ահա, հիմա կասեմ ինչ տեղի ունեցավ, Արման Հովանիսյան արված, վիմերկատի արված! Պետրոս Ավետիսյան շրջվել եւ արվածել, Պետրոս գերազանց է ոչ այստեղ, բայց տաղանդը ոչ միտեղ չի կորչում։ Ազարով փոխանցում դեպի դուգանային հրապարակ, Պայրելի, Ազարով արված, մոտական կյուն, արված, գոլ, գոլ! Այս պահի դրությամբ Փյունիկը արված զարպասի, ցենց մանգային էլ փոխարինի Բենիկ Հովանիսյանը, այլ տարբերակ է նաև Յուրի Գարեգա, Կոժուշկո, Կոժուշկո խաղում է Միկիտա Տատարկովի հետ, Տատարկովը գնում է դեպի դուգանային հրապարակ, Արարատը նրա հետ է, փոխանցում եւ այս Արտյոմ Ավանեսյանը գնդակ թողարկում է դուգանային հրապարակ եւ այստեղ չկա դուգանային հրապարակում մեկ օմ վրա կարելի է փոխանցում կատարել, Կովալենկո, Ազարով, Բենիկ Հովանիսյանն ուղարկում է դուգանային Լյանը, որը առաջին կեսում փոխարին 6 վնասվածքի պատճառով, արված բարձր, Ազարով գնում է առաջ, Վլադիմիր Ազարովը փոխանցում, վատներ, վատներ, փոխագոմը շուտ կգա խաղադաշտ, եթե իհարկե ամեն ինչ կարքի անել Բենիկ Հովանիսյանը, Դեդեչկո, Դեդեչկո, արված բարձր, դուգանային հրապարակ, հեռացնել է պետ գնդակը, արված բարձր էր, ավելի անաջող փոխանցում երևի դժվար էր կատարել այս դրվագում, Տատարկով շրջանցում է, Կոբյալկո, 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 Դրաման է, չկա խաղից դուրս վիճակ, Կոբյալկո, կարելի հիմա լուծել ամեն ինչ, Կոբյալկո! 11 մետրանոցներ որսալու վարպետ է, այո, վիմերկատի, արդարություն, փոխանցում, բուչն է, Պայրելի, փոխանցում, Ազարով երկինք է արվածում, դեպի դուգանային հրապարակ, իհարկե, Ազարով, Հարված, եւ ուր է հարվածում։